Մարտին Աճեմյան, արդեն տևական ժամանակ է այս պայքարը շարունակվում է, ինչ կասեք ներկա փուլի մասին եւ ինչ վերջաբան եք տեսնում։ Ակնհայտ է, որ արդեն եւ քաղաքական եւ բարոյա հոգեբանական ճգնաժամ է մեր երկրում եւ դա պիտի հանգուցալուծվի։ Չի կարող երկար շարունակվել այս իրավիճակը, գնալով դինամիկան ակցիաների, երթերի մեծանում է տեմպը, մարդկանց քանակը, ես հասկանում եմ, որ շատ ու շատ մարդիկ, որոնք երևի թե հավատ չունեին կամ անվստահ էին, հիմա ավելի շատ են մեզ միանում եւ ընթացքում երթերի եւ առասարակ եւ հույս է իրենց մեջ էլ արտնացել, որ ինչ որ բան կարող է փոխվել։ Համոզված եմ, որ պիտի փոխվի, այսպես չի կարող շարունակվել։ Այդ աթոռին սոսնձված մարդը չի կարող երկար աթոռը պահել։ Համոզված եմ, որ անպայման հանգուցալուծվելու է եւ այն ձևով, որ մենք մտածել ենք, այսինքն իր գնալով եւ իր խմբակի, որովհետեւ եթե այսպես շարունակվի, պարզապես դուք եթե զուգահեռաբար տեսնում եք ինչ է կատարվում միջազգային ասպարեզում, հատկապես մեր հետ կապված Ալիևի հայտարարությունները եւ այն գործընթացը, որը ոչ էլ գախնի իրականում իր խմբակը իրականացնում է, կապված եւ Արցախի հետ, եւ Սյունիքի հետ, եւ Հայաստանի հետ։ Ես կարծում եմ, որ մենք պետք է այնպես անենք, որ այդ հանգուցալուծումը ինչքան հնարավոր է արագ իրականանա, դա է մեր խնդիրը։ Պակաս ոգևորված չի նաև իշխանությունը, ծափահարում էին Նիկոլ Փաշինյանին, Տիկին Աճեմյան, ինչի մասին է սա հուշում, վերջին ճղաձիկ, այսպես ասած, քայլերն են, թե իրենք իրոք ինքնավստահ են այդքան։ Գիտեք, ես կարծում եմ, որ նախ պիտի ասեմ, որ իրականությունից կտրված են, երկրորդը ադեկվատ չի իրենց պահվածքը, եւ այո, ըստ երևույթին ներվեր իրենց չի դիմանում, որովհետեւ եթե տեսնում եք, ոչ ազգային ժողովում, ոչ որևէ կառույցում, որևէ ինստիտուտ բառը այդտեղ չի կարելի օգտագործել, որովհետեւ բոլոր ինստիտուտները ավիրված են, չկա այլևս ոչ աշխատանք, ոչ արարում, մեր երկրում ամեն ինչ խառնվել է իրար, այն մարդիկ, ովքեր որ պիտի հայրենասերեն, ուզում են իրենց երկրին օգտակար լինել, նստած լինեին այն տեղերում, որտեղ իրենք են նստած եւ կառավարեին, հակառակն է տեղի ունենում, այ իրենց տեղը փողոցն է, ես կարծում եմ, իսկ հիմա ընդհանրապես իրենք լուսանցքից դուրս պիտի մնան, որովհետեւ ամեն ինչ ավիրել են, ապականել են, տապալել են, որևէ խնդիր չկա, որը մեր երկիրը հիմա չունենա, այսինքն մենք որևէ դաշնակից այլևս չունենք երկիր, որևէ հարցում չունենք կոնսենսուս, որևէ երկրի հետ կապված չունենք հարաբերություններ նորմալ։ Ես կարծում եմ, որ այսինքն բոլոր երկրների ղեկավարները պաշտպանում են իրենց երկրի շահերը, նաև մեր երկրի հաշվին, մեր տարածքների հաշվին, իսկ մերը նստած տեսնում եք ինչով է զբաղված, վաճառելով հայրենիքը, հանձնելով, ի վերջո ես կարծում եմ, որ պիտի ողոքի ալիքը մեծանա, մարդիկ իրենց խոսքը ասեն, մենք բացատրում ենք, մենք արդեն երկար ժամանակ, գիտեք, 4 տարի, որովհետև այն ժամանակ, երբ նոր էր այդ ամեն ինչը, ոգևորված մարդիկ կային, շատ հեգնանքով ասում էին, դուք մտածում եք, որ ինքը գալիս է հողերը, դա այդպիսի բան չի լինելու, այդ մարդկանց են դինում, չէ որ արդեն պարզիցել պարզ է ինչա կատարվում, ուրեմ պիտի ոտքի ելնել, ձեր խոսքը ասեք, պիտի ասեք, որ ինքը գնալու է, ես համոզված եմ, որ գնալու է, չի կարող այսպես շարունակ։ Լևոն Տեր-Պետրոսյանը հանգուցալուծումը տեսնում է Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան մեկ սեղանի շուրջ բանակցությունների մեջ, ինչպես եք դուք վերաբերում, հա, այս հայտարարությանը։ Գիտեք, արդեն վաղուց այդպիսի բանակցություններ չեն կարող լինել, որովհետև բարիկադների տարբեր կողմերում են այդ մարդիկ, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը հայրենասեր մարդիկ են, իրենք երկրի եւ հայրենիքի համար են պայքարում, այդ մարդու համար իր աթոռը շատ ավելի մեծ արժեք ունի, քան հայրենիքը, քան արժեքները ազգային, սպարակայում որևէ, ես աշխարհայացքների այսի տարբերությունա, որ որևէ հատում կամ իրար հետ նստելու խոսելու եզր չեմ տեսնում, իսկ ինչ վերաբերում է նրան, որ առաջին նախագահ բարբերաբար ինչ որ կարծիք է հայտնում, ես կուզեի, որ ինքը խոսեր հենց Փաշինյանի հետ, քանի որ կարծում եմ դեռևս եթե ունի ազդեցություն այդ մարդու վրա, բացատրի իրավիճակը, հորդորի կամ ասի, որ պիտի գնաս, որ պիսի կարող
կարողանա երկիրը շնչի ու ապրի ու ի վերջո գոյատևի, որտեղ այսօր գոյատևական խնդիր ենք մենք։ Ըստ Պետրոսյանի, կապիտուլյանտը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է, այլ Հայաստանն է կապիտուլացված ու ով էլ գա իշխանության մնալու է դրա տակ։ Ինչպես եք վերաբերվում։ Համաձայն չեմ, որովհետև եթե գա իշխանության այլ ուժ, այնպիսի ուժ, իմիջիալոց կան ուժեր, որոնք հնարավոր է մի քիչ ուրիշ ուղղությամբ, բայց նույն գծի մեջ են, այսինքն հայկական գծի նկատի ունեմ։ Իսկ գիտեք, ես պիտի ասեմ, որ կապիտուլացիայի ակտը այն ձևով, որով որ ստորագրել է Փաշինյանը, ուրեմն ամբողջ պատասխանատվությունը նաև իր վրա է։ Եթե հիշում եք, հրապարակում կանգնած ասում էր, որևէ հարց, որը առնչվում է Արցախին, միայնակ չեմ լուծելու, դուք եք որոշելու։ Ոչ միայն միայնակ լուծեց ժողովուրդը տեղյակ չեղավ, այլ նաև իր խմբակը, իր մարդիկ, ուսապարկերը, այն մարդիկ, որոնք իբրև ներկայացնում են իշխանությունը, ես կարծում եմ, որ ամենավերջինն են իմանում այդ փաստաթղթերի մասին, եթե ինքը նախորդ իմանում է, ես կարծում եմ, որ ինքը պարզապես եւ Արևմուտքին, եւ Ռուսաստանին դեռևս հաջողանում է, դեռևս ուզում է սիրաշահել, ծառայել, իսկ ծառայել պետք է միայն Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այս պարագայում ինչ որ արդարացնել Փաշինյանին, կարծում եմ, բացարձակապես տեղին չի։